Այսօր մարտի 21-ի առավոտյան միջազգային բեռնափոխադրումներ իրականացնող ընկերություններից մեկից 4 բեռնատար ուղևորվեցին դեպի հայ-թուրքական սահմանի մարգարայի անցակետ, որտեղից էլ ուղևորություն կվերցնեն դեպի Սիրիա։ Մարդասիրական օգնությունը ներառում է սնունդ, դեղորայք, հիգիենայի պարագաներ, նաև առաջին անհրաժեշտության այլ իրեր։ Հիշեցնենք, որ 3 մարտի 20-ին կառավարության նիստում չզեկուցվող հարցերի շարքում ընդունվել է որոշում, ըստ որի մարտի 21-ից 31-ը Թուրքիայի հետ սահմանի մարգարա անցակետը դարձնում է գործող, որպեսզի այդ երկրի տարածքով հումանիտար բեռներ ուղարկի Սիրիա։ Հայաստանի Հանրապետության և Սիրիայի Արաբական Հանրապետության համապատասխան գերատեսչությունների ներկայացուցիչների աշխատանքային հանդիպումների արդյունքում պայմանավորվածություն է ձեռք բերվել քննարկել նաև Հայաստանի կողմից Սիրիային հումանիտար աջակցություն ցուցաբերելու հարցը։ Սույն որոշման նախագծի ընդունումը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության անունից Սիրիայի Արաբական Հանրապետություն ուղարկվելիք մարդասիրական օգնության համար նախատեսված բեռները Թուրքիայի տարածքով ցամաքային ճանապարհով տեղափոխելու անհրաժեշտությամբ, ասված է որոշման մեջ։